Շնորհակալություն։ Պարոն Յոլյան, իմ հարցերը ավելի շատ նույնականացման նպատակ ունեն, որ հասկանանք մենք կոպիտ ասած ում հետ գործ ունենք։ Այստեղ ես կարդում եմ, որ Ջերար ՓԲ-ին պատկանող գույքը ըստ էության դուք գրել եք, որ վարձակալության չափանիշները, որոնք տրվել են, խախտված են տրվել։ Ու մասնավորապես Green Energy Concern ՍՊ-ն, որ պոմպակայանը վերցրել է վարձակալությամբ, այնուհետև տվել է ըստ էության գրավի դիմաց վարկ է ստացել։ Ես ուզում եմ իմանալ սրա ճակատագիրը ինչ է եղել, ինչքան վարկ է ստացել եւ հիմա ինչ կարգավիճակում է գտնվում պոմպակայանը եւ ամենակարևոր հարցը՝ ում է պատկանում Green Energy Concern ՍՊ-ն։ Երկրորդը՝ Jaguar Կենթանիների Աշխարհ ՍՊ-ն, որ հերհեր ջրամբարի տարածքը վարձակալությամբ դրամադրվել է 20,000 դրամով ձկնաբուծական նպատակով։ Դարձյալ հարցս ում է պատկանում եւ հիմա ինչ ելք կա, այսինքն այս գործերը որևէ կերպ դատախազության քննարկման առարկա դարձան ուղարկվել են թե ոչ։ Եվ երրորդը հերհեր ջրամբարից, որ 2 հեկերի համար էներգետիկ նպատակով 2017-18-ին հոկտեմբերի 1-ի դրությամբ որ բաց է թողնվել 40 միլիոն խորանարդ մետր ջուր, որի դիմաց ստացվել են ընդամենը 3 միլիոն դրամ ըստ էության գումար։ Միջդեռ մատակարարված գումարը, այսինքն ինքնարժեքը կազմում էր 93 միլիոն դրամ, էլի հարցս նույնից է։ Ու քանի որ ջրարի մասով էր հարցս, ինձ հետաքրքիր է նաև, այստեղ դուք առանձին նշել եք Սևանից ստացված ջրի մասին, այսինքն Սևանից բաց թողնված։ Նախորդ անգամ մենք մի քննարկման էինք մասնակցում ջրային կոմիտեի պետական կոմիտեի նախագահի տեղակալը ասաց, որ Սևանից բաց թողնվող ջրի 60%-ը կորուստ է ունենում, 60%-ի կորուստ են ունենում։ Ինձ հետաքրքիր է դուք ունեք նման տվյալներ, արդյոք ուսումնասիրության ենթարկվել է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Շատ հարգելով ձեզ, պատասխանեմ, որ շատ հարցերի, որ դուք բարձրացեցիք, ես պարզապես իրավունք չունեմ պատասխանելու։ Տեսեք, դուք ասացիք Green Energy։ Մենք արձանագրել ենք փաստը, արձանագրել ենք վարձակալության տրման ուրեմն փաստը եւ նշել ենք, որ դա պետական այդ գույքը տնելով գրավ բանկից գումար է ստացել։ Եթե ես հիմա ասեմ ինչքան եւ այլն, դա ես կխախտեմ օրենքը անձնական տվյալների առևտրային տվյալների հետ կապված, ում է պատկանում, ուցե էլի գիտեմ, բայց դա էլի անձնական տվյալներ է, որոնք օրենքում մենք տվել ենք պրոբլեմները։ Մենք քաղաքական դաշտից պետք է դուրս լինենք, որակում ու կասկածներ, նորից ես կրկնում եմ, ես ստիպված եմ լինում ստեղ արդեն որերորդ անգամ կրկնել, օրենքով սահմանափակումները, որոնք դրված են պալատի առջև։ Հարգելի ազգային ժողով, եթե գտնում եք, որ դա խիստ կարևոր է, դրեք հաշվեքնիչ պալատի մասին օրենքում, ուրեմն փոփոխություն արեք, ինձանից պահանջեք, բայց օրենք խախտելու, նույնը հերհերի Jaguar-ի հետ կապված, տրված է ամեն ինչ, ում է պատկանում, այդ հմտությունները ձեր մոտ շատ ավելի լավ են ճշտել, ում է պատկանում, ինչ անում, քան ինձ ուզում եք հարցնեք, ես էլ օրենք խախտելու, հատկապես այս ամբյոմնից եւ ընդհանրապես կներեք շատ, բայց Սևանա ջրի հետ կապված մենք խնդիր ենք բարձացրել, որ հաշվառումը կորուսների ընդհանուր առմամբ լուրջ պրոբլեմ է։ Եվ երևի թե եղել են մարդիկ, որ այդքան էլ շահագրգռված չեն եղել այդ հաշվառումը իրականացնելու։ Տեսեք, 500 000 եվրոյով սարքեր է գնվում, որի իմաստնա տարբեր ջրային հոսքերի մեծ ծավալներ իրականացնող կետերում դնել այդ չափիչ սարքերը, ըստ դրա արդեն կորուստը հաշվառել և նմանատիպ բազմաթիվ այլ խնդիրներ, որոնք ըստ էության չեն իրականացվում։ Մենք հարց ենք բարձացել, կառավարությունը մեզ տեղյակ պահեց, Բաղրամյանը այն ժամանակ էներգետիկայի նախարարն էր, որ ծրագիր են իրականացնում, բավականին լուրջ ներդրումներ են իրականացնելու ջրի հաշվառման համակարգը համապատասխան պատշաճ մակարդակի վրա դնելու։ Հիմա մեկը ասում է 60%, մյուսը կարող ասի 10%, ես էլ հնարավորություն, ես կարամ ասեմ, որ հաշվառում չկա, որպես տնտեսագետ ոչ օֆիցիալ կարամ հաշվարկեմ, որոշ հաշվարկներ էլ մենք արել էին քննարկման ժամանակ, որտեղ ինչ կարելի է խնայել, ընդե ֆինանսական լուրջ բարդ խնդիրների առաջ է կանգնած ամբողջ համակարգը, եւ ջրառների եւ ջոերի կառավարությունը յուրաքանչյուր տարի 5-7 միլիարդ դրամ փող է հատկացնում, բայց պարտերը գնալով շատանում են։ Հիմա դրա մասին կարանք երկար խոսալ, այս մի ելույթի շրջանակներում չի լինի, ես չեմ կարող պատասխանել դժբախտաբար նաև այդ հարցին։
Շնորհակալություն։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Բնականաբար, պան Յուլիան, ես ձեզ քաղաքական գնահատականի ակնկալիք ամենև ինչ ունեի, ու բնականաբար ես կաշկանդված չեմ այդ անունները հնչեցնելու, և քան որ դուք չասացիք, ես կտեղեկացնեմ, որ Green Energy-ին պատկանում է Սերգ Սարգսյանի եղբորը, Յագուար կենդանիների աշխարհը Հովիկ Աբրամյանի եղբորը, ու այսպես շարունակ։ Ուղղակի ինձ հետաքրքրում էր այս մասերով դատախազություն գործ գնացել է, թե ոչ։ Եվ հաջորդ հարցս, այստեղ դուք նշել եք, որ հաշմանդամության համար տրվող նպաստները, որոնք որ տրվում են, կրճատվել են հաշմանդամության համար, և ըստ էության դուք 9 միլիարդ դրամի խնայողությունը ցուցակների վրա ըստ էության չի ազդել, և ցուցակներից չեն հանվել այն մարդիկ, որոնց որ կարգերը կտրվել են, այսպես ասած։ Մենք գիտենք, որ բազմաթիվ քաղաքացիներ դժգոհում են, որ իրենք լինելով հաշմանդամ, շատ դեպքերում սայլակի վրա նստած, բայց իրենց համապատասխան հանձնաժողովը կարգից զրկել է, այսպես ասեմ։ Հիմա ես կարող եմ արձանագրել, որ այդ բոլոր մերժումները ըստ էության պետական բյուջեի վրա չեն երևացել, որովհետև ցուցակները չեն մաքրվել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Մեր մոտ նշված է հետևյալը. 17 թվականին, 18 թվականի բյուջեի հայտը ներկայացնելիս սոցապ նախարարությունը վերցրել է պարտավորություն, որ ցուցակներում համապատասխան աշխատանք կտանի, և հիմա թիվը կարող ասխալվեմ, 10,000 կամ 20,000 մարդ, մոտավորապես այդ թվերի վրա 10,000 միլիարդով տնտեսում կունենա, թե 16-ին, բայց այդ աշխատանքը չի կատարել, ու ցուցակների ճշտման, օպտիմալացման, այն մարդիկ, որոնք պետք է ցուցակներում չլինեն, բայց կան, չի զտել, գործողությունը չի իրա, մենք չենք կարող ասենք 20,000 կրճատի կամ, մենք ընդամենը փաստն ենք արձանագրել, որ ծրագրի պայմաններում ինքը վերցրել է պարտավորություն, որը չի իրականացրել, չի կատարել։ Հիմա մեր ցուցակների հետ աշխատելիս իմ կարծիքով այդ աշխատանքները կարելի են անել, ընդ որում ասեմ, որ քանի որ լավ է, հիմա սոցապում էլի մենք հաշվեքենություն ենք անում, մի բառով ասեմ, 18